Ստեղծված է խումբ, ինչպես գիտեք, տվյալների հավաքագրման եւ մշակման եւ այս տվյալների վերլուծաբանների արհեստական բանականության մասնակիցների խումբը եւ ուրեմն ակտիվ մասնակցելու է մասնակցություն ունի այժմ էլ եւ մասնակցելու է այն ուղղությամբ, որտեղ հնարավոր է համաճարակի հետ կապված տվյալների հավաքագրման, մշակման, հետագայում որոշակի ուրեմն կանխատեսումների եւ գնահատականների առումով նաեւ հաշվարկների ուղղությամբ եւ այդ ուղղությամբ հիմա բավականին լուրջ մասնագիտական աշխատանք է տարվում առաջիկա օրերին որոշակի արդյունքներ լինելու դեպքում մենք ձեր հետ անպայման կկիսվենք դրանց մասով Այսպիսով այս ամենի նպատակն է ժամանակակից տեխնոլոգիաների կիրառությամբ, օջախների քարտեզագրման, մարդկանց տեղաշարժերի վերաբերյալ տեղեկատվության հավաքագրման, տարածման գոտիների եւ այլ տեղեկատվության համադրման արդյունքում կորոնավիրուսի ընդհանուր հավանական տարածման մոդելավորման իրականացումը։ Էլեկտրոնային կառավարման գործիքները միջև այժմ ներդրված, թույլ են տալիս պետական և տեղական ինքնակառավարման մարմինների հետ հաղորդակցվել առցանց եղանակով հետևյալ ուղղություններով. E-Request AM կայքը, որտեղ on-line հարցումների միասնական հարթակ է ներդրված, առանց տանից դուրս գալու դիմում բողոքներ, հարցումներ կարող եք ուղարկել պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին. Վճարումների իրականացման տեսանկյունից, ինչպես գիտեք, կան եւ այսպես ասած տերմինալների միջոցով վճարման համակարգեր եւ կան ուղիղ համակարգչի միջոցով առցանց վճարման համակարգեր։ Այսպիսով կոչ եմ անում, որպեսզի մենք հնարավորինս ակտիվացնենք մեր on-line առցանց վճարման հարթակներից օգտվելը, նաեւ հաշվի առնելով այն, որ տեղաշարժման սահմանափակումներ կան։ Եվ նաև դա նպաստում է թե տնտեսվարողի, թե պետության թափանցիկության բարձրացմանը, հնարավոր ծախսերի կրճատմանը, այդ միջնորդական ծառայությունների տեսանկյունից օպտիմալացմանը, հետագայում այդ տվյալների արդյունավետ օգտագործմանը, մի շարք ուղղություններով դա օգտակար է թե պետության, թե բնակչության, թե քաղաքացիների հարմարավետության տեսանկյունից։ Ինչպես գիտեք, ոստիկանության, ճանապարհային ոստիկանության հետ կապված խնդիրների դեպքում առցանց հարթակը Police AM կայքն է, որը նույնպես հրաշալի աշխատում է կադաստրի կոմիտեի հետ, կարելի է հաղորդակցվել e-Kadaster AM էլեկտրոնային ծառայությունների մատուցման հարթակի միջոցով, որը հնարավորություն է տալիս անշարժ և շարժական գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման, գույքի նկատմամբ իրավունքների և սահմանափակումների պետական գրանցման դիմումներ ներկայացնելու առցանց համակարգի միջոցով։ E-Register AM կայքը թույլ է տալիս մեկ պատուհանի սկզբունքի կիրառմամբ գրանցել կազմակերպություն շատ արագ, միաժամանակ այս համակարգի միջոցով կարող եք ստանալ տեղեկատվություն արդեն գրանցված կազմակերպությունների մասին։ E-Civil AM համակարգի միջոցով իրականացում են քաղաքացիական կացության բոլոր 7 տեսակի ակտային գրանցումներ՝ ծննդյան, ամուսնության, ամուսնալուծության, մահվան, որդեգրման, հայրության ճանաչման և այլ գրանցումներ։ E-Permits AM-ը առցանց շինարարական թույլտվությունների հարթակ է հանդիսանում։ Մեր մոտ այսօր արդեն արձանագրել ենք, որ Հայփոստի միջազգային բեռնափոխադրումների հետ կապված լոգիստիկ խնդիրներ կան, ինչպես գիտեք, չվերթները դեպի Հայաստան եւ ոչ միայն դեպի Հայաստան որոշակի սահմանափակումներ կան եւ այն մարդիկ, ովքեր որոշ ապրանքներ ունեն, որոնք սպասում են այս օրերին, ես պետք է խնդրեմ, որպեսզի ըմբռնումով մոտենալ ստեղծված իրավիճակին, դրանք ոչ թե ներքին լոգիստիկ խնդիրներ են, այլ միջազգային լոգիստիկ խնդիրներ են եւ կարող են այս կամ այն օդանավակայանում այդ բեռները արգելափակված լինել։ Կարծում եմ հետագայում ավելի ակտիվացման դեպքում, որը կարծում եմ առաջիկայում կլինի, հնարավոր կլինի նաեւ այս հոսքերը ակտիվացնել։ Ինչ վերաբերվում է
վճարային համակարգերին ես խնդրում եմ ուղղակի ուշադիր լինել, որպեսզի այն կայքը, որտեղ ուղղորդում է վճարահաշվարկային համակարգը վիզա կարտերով առևտուր անելուց, ուշադիր լինեմ, որ դա որևէ կայքի, որևէ բանկի կայք լինի կամ վերիֆիկացված լինի կենտրոնական բանկի կողմից։